Բարև ձեզ, իմ անունը Հայկ Գևորգյան, ես ազգային ժողովի տնտեսական հարցերով հանձնաժողովի անդամ եմ։ Պարոն Թունյանը տակություն ունի, տեստավորվել է, հիմա սպասում ենք պատասխանին, հուսանք ամեն ինչ լավ կլինի, եւ նիստը պիտի վարեր հանձնաժողովի նախագահի տեղակալը Հովհաննես Աղազարյանը, բայց ազգային ժողովի նախագահի մոտ հիմա խորհրդակցությունն է, ներողություն եմ խնդրում։ Ես անկեղծ կասեմ, ես մանրամասն տեղյակ չեմ խնդրից, որտեվ ես այդ բլոկում չեմ եղել, ես մինչև այս պահը շատ մոտավոր գիտեմ ինչի մասին ենք հիմա զրուցելու, կարծում Հովիկ Աղազարյանը շուտով կմիանա մեզ, սկսենք գուցե բուն նյութը ներկայացնելուց, դրանից հետո կորոշենք ընթացքում։ Ես ներկայանայք, նախ խնդրում եմ Վահագն Մնացականյան, ստանդարտ դիալոգ ընկերության իրավաբանը։ Վահագն Մնացականյան, հարգելի ներկաներ, հարգելի հանձնաժողով, սույն քննարկման ընթացքում բարձրացվող հարցերը եւ խնդիրները մենք խնդրում ենք նախ եւ առաջ դիտարկել կառավարության ծրագրի դրույթների եւ հրճակված սկզբունքների լույսի ներքո, որովհետեւ կարծում ենք այդ խնդիրները պետք է լուծում գտնեն հենց այդ հրճակված քաղաքականության շրջանակներում։ Փաստացի ունենք մեկ միջավիճակ, երբ կառավարության հրճակել է մեկ այլ սկզբունքներ եւ քաղաքականություն, սակայն մեզ կոնկրետ այս քննարկմանը ներկայացվող ոլորտում առկա իրողությունները տրամագծորեն հակառակ բանի մասին են վկայում։ Վստահ եմ, բոլորը տեղյակ եք կառավարության հրճակած ուրեմն ծրագրերին եւ սկզբունքներին, սակայն համառոտ, որպեսզի բոլորի ժամանակը խնայեմ, կցանկանայի մի քանի շեշտադրում եւ որոնց շրջանակում էլ պետք է լուծում գտնեն մեր կողմից բարձրացված հարցերը։ Այսպես, կառավարությունը ծրագրով հրճակել է, որ մասնավոր հատվածի մրցանակության ավելացումը կայուն տնտեսության զարգացման հիմնական նախապայմանն է։ Արդար մրցակցության երաշխավորումը պետք է ամրագրվի եւ համընդհանուր ընկալվի որպես տնտեսական զարգացման անվիճելի հենասյուն։ Պետք է վերացվեն գործարարության համար խոչընդոտ հանդիսացող կարգավորումները, մասնավոր ձեռնարկությունների համար ստեղծվեն նպաստավոր պայմաններ եւ ապահովի կապիտալի լիարժեք պաշտպանությունը։ Տնտեսական գործնության հնարավորությունների ընդլայնումը եւ ներդրումային միջավայրի բարելավումը։ Հանրային յուրաքանչյուր մարմին կամ կազմակերպություն, անկախ կազմաիրավական եւ այլ առանձնահատկություններից, պետք է գործի օրենքով սահմանված որոշակի լիազորությունների շրջանակում իրականացնելով տվյալ մարմինի նպատակներին համապատասխանող եւ դրանից բխող գործառույթներ։ Չպետք է լինեն կրկնություններ, այլ ընտրանքներ, զուգահեռ փոխարինող կամ թաքնված համակարգել կամ տվյալ մարմինի ոչ բնորոշ գործառույթներ։ Օժանդակ սպասարկող, աջակցող եւ մասնագիտական այլ գործողությունների մասով պետք է դիտարկել դրանք մասնավորին արտապատվիրակելու հնարավորությունը եւ նպատակահարմարությունը։ Անհնարին կամ ոչ նպատակահարմար լինելու դեպքում նման գործառույթները պետք է կազմակերպվեն տվյալ մարմնի աշխատակազմում գործող համապատասխան ստորաբաժանումների միջոցով, բացառելով նույնանման գործառույթների, ներառյալ հաստիկների եւ ստորաբաժանումների մի քանի միավորների կողմից իրականացումը։ Այս նպատակներով պետության կողմից նոր ծիգերի, ՊՕԱԿ-ների, հիմնադրամների, ՓԲ-ների եւ այլ կառույցների ստեղծումից պետք է ձեռնպամնալ, իսկ գործող կառույցների գործունեությունը դադարեցնել, եթե նշված մոտեցումների ներքո չի հիմնավորում դրան ստեղծման կամ գոյության անհրաժեշտությունը։ Կառավարությունը նպատակ է հետապնդում վերանայելու արտաբյուջետային հաշիվներ ունելով քաղաքականությունը, այսինքն պետական բյուջեից դուրս եկամուտների կուտակումը։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ մասնավոր կազմակերպությունների հետ նույն ոլորտում ձեռնարկատիրական գործնություն են իրականացնում պետական կազմակերպությունները, ընդ որում ոչ միայն պետական մասնակցության բաժնետիրական ընկերությունները, այլ նաև ՊՕԱԿ-ները, որոնց անվանումը արդեն իսկ հուշում է, որ վերջիններս գործողությունը եւ նպատակը ամենևին բիզնես վարելը չէ, սակայն իրականում հակառակ պատկերն է։ Այս իրավիճակը հանգեցնում է բազմաթիվ խնդիրների եւ դրանցից մի քանիսին ցանկանում ենք ներկայացնել քննարկմանը։ Պետակօրինակ, մասնավորապես խնդիրը վերաբերում է պետական ոչ առևտրային կազմակերպության լաբորատորիաներին որպես համապատասխանության գնահատման մարմին նշանակելու ընթացքում առաջացող մասնավոր տնտեսվարողների հետ մրցակցության խտրական պայմաններին, որի արդյունքում ոլորտում ստեղծվում է ոչ բարենպաստ ներդրումային միջավայր։ Ուրեմն ՊՕԱԿ-ների կողմից ձեռնարկատիրական գործունեության իրականացումը շահույթ ստանալու